Անիչոր խոսքում ասացի։ Իրականում Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամների պարտականություններն են հետևել այն փաթեթով, որով լիցենզիա են ստացել հեռուստաընկերությունները, ռադիոընկերությունները, այդ պարտականությունների կատարմանը, համապատասխանությունը եւ որպեսի հեռուստա-ռադիոընկերությունները իրենց եթերային քաղաքականության մեջ Հայաստանի Հանրապետության օրենքները չխախտեն, արգելքները չանցնեն, կարմիր գծերը չանցնեն։ Մնացած բոլորի հետ հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը կապ չունի, կապ չունի։ Հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը խմբագրական քաղաքականության իրավունք չունի։ Ազգային ժողովի նիստը ինչպես է լուսաբանում հեռուստատեսությունը, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը իրավունք չունի որոշել։ Երկու օր է մենք լսում ենք մեր լեզվական մշակույթի, մեր մշակույթի քարոշության, մեր հայրենի եզերքների մասին բազմաթիվ խոսքեր, շատ ճիշտ խոսքեր։ Ավելին կարող եմ ասել, ավելի ողբերգական կարող եմ ներկայացնել իրավիճակը, բայց ամեն անգամ շնորհակալություն այս ամենի համար, ես հույս ունեմ, որ դուք այդ ամենը կարող եք անել։ Չի լինելու, գնալու են մեր գործընկերները, դառնան հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամ, հիմա հանձնաժողովի անդամներին շատ հարգում եմ, շատ սիրում եմ, լավ բարեկամներ են Տիգրան Հակոբյանից սկսած մինչև Դավիթ Ամալյան։ Բայց այդ գործառույթները չունի, հայ հասարակությանը թյուրիմացության մեջ չգցենք, որ երկու օր այստեղ լսելուց հետո մարդը մտածի վաղվանից սերիալները արգելելու է, վաղվանից անճաշակ հաղորդումները արգելելու է, հանրային հեռուստատեսություն առավոտվանից գիշեր դասական երաժշտություն է հեռարձակելու, կամ երկիր մեդիային ու կենտրոնին ու մյուս ալիքներին ստիպելու են, որ, չգիտեմ, գիտակրթական մշակութային հաղորդումներ հեռարձակեն։ Ոչ, ամեն հեռուստաընկերություն վերցրել է իր վրա պարտականություն, այդ պարտականությունների շրջանակում գործում է։ Ռադիոյի հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը գրություն է ուղարկում երկիր մեդիա, ասում է, մանկական հաղորդումները դու քիչ ես հեռարձակում, պարտավոր է սեղել ես քան, ավելացնում են, ասում է, սա պետք է աներ, չես արել, ավելացնում են, բայց դա լրիվ այլ բան է, այլ բան այստեղ քննարկվում է, այլ բան այստեղ խոսվում է։ Հիմա այստեղ Արթուր Մանուկյանն ասում է, Վանաձորցին Սպիտակցուն չի ճանաչում, այո չի ճանաչում, Սպիտակցին Սյունեցուն չի ճանաչում, այո չի ճանաչում, դրա համար պետք է հաղորդում, այո, դրա համար պետք է հաղորդում, դրա համար օրինակ երկիր մեդիան տարիներ առաջ երկիրը շարք սկսեց, գյուղ առ գյուղ Վարդան Օնանյանը քայլում էր, մինչև այս վերջին պատերազմին վիրավորվեց, մի պա դադարեր, Արթուր Մկրտչյանը շարունակեց, նույն Հայաստան հաղորդումը գյուղ առ գյուղ քայլում է։ Բայց դա այլևս գալիս է հեռուստատեսության խմբագրական քաղաքականությունից, ոչ թե հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովից։ Մանուկյան Արթուրը զանգել է երկիր մեդիայի տնօրենին, կամ որոշում է կայացրել, որ այսպիսի հաղորդում պետք է անես։ Չկա այդպիսի բան։ Շատ վատ է, որ Արթուր Մանուկյանն ասում է, լուրեր չեմ նայում։ Դրա համար եմ ասում, պարոն Մանուկյան, որովհետև լուրեր նայելով նաև ձեր խմբակցություն, դուք եք հիմնադիրներից մեկը եղեք քաղ պայմանագրի, որ տեսնեք, թե ուր հասանք, դրա համար եմ ասում, տեսնեք, թե երկիրը ուր հասավ, տեսնեք, թե կորուստը ուր հասավ, վաղը տեսնեք, որ հանգարց թուրքը Շուշիից մեծ էկրանով Ստեփանակերտցու, Արցախցու հոգեբանության ներվի վրա տերոր անի, տեսնեք, թե ախր չէ, որ դրանից մի տարի առաջ լրիվ ուրիշ է։ Նայեք, իրականում շատ խորքային է հարցը։ Այստեղ ազգային ժողովում մի անգամ Արթուր Մանուկյանն էր, Մխիթար Հայրապետյանը լսումներ կազմակերպեցին տեսալոսողական այդ օրենքի փոփոխության հետ կապված։ Բայց այդ հարցը շատ խորքային է։ Ասում եք, որակյալ մշակույթ, որակյալ կրթություն, գիտահանրամատչելի, դա պետության խնդիրն է, կառավարության խնդիրն է, կառավարությունը պետք է պատվեր տա, կառավարությունը դրա համար գումարներ պետք է հատկացնի, ոչ թե այն, ինչ որ եղավ 3 տարվա մեջ, հանրային հեռուստատեսությանը թողեցին գովազդ, դարձրեցին կոմերցիոն, իհարկե անկեղության համար պետք է ասեմ, բազմաթիվ որակյալ հաղորդումներ նույն հանրայինի եթերում կա, բայց դա
կազմակերպած է լինում, դա համադրված է լինում։ Ես կարող եմ բազմաթիվ օրինակներ տվել մեր հարևան երկրներից, թե ինչպես հետևողական մշակված քաղաքականություն են վարում։ Հիմա մի հատ մտովի պատկերացրեք, մի հատ նայեք բյուջեի կատարողականները, Հայաստանի կառավարությունը որևէ մշակութային հաղորդման զարգացման համար բյուջե է տվել։ Ոչ, ոչ, մարդկանց աչքի թոս փչելու համար 3 տարի շարունակ մեկը մի փոքր իր գարաժում բարի արտադրամաս ունի, սարքում է որպես բիզնեսի զարգացման խոշորագույն օրինակ։ 3 տարի շարունակ պետական բյուջեի փողերը գնացել են ոչ թե մշակույթ զարգացնելու, ոչ թե դասական երաժշտությունը ժողովրդի մեջ քարոզելու, ոչ թե արևմտահայերեն եք ասում արևմտահայերենի համար, այլ գնացել է լոկ կառավարության չարածն ու արածը քարոզելու առավոտվանից գիշեր կառավարության քարոզչության համար։ Ասում եք արևմտահայերեն լավ, հանրայինով կա արևմտահայերեն լուրեր, մի հատ նայեք, սկսում է վարչապետ Նիկոլ Փաշինյանից, վերջանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանով, էդ էլ արևմտահայերենն է։ Դա շատ համադրված հարց է, համադրված ոլորտ է։ Խոսում են այստեղ ախր ռեժիսուրայի մեջ են մտնում, կամերան ոնց դնեն, հաղորդավարի մազերը ոնց լինի, հակու կապը ոնց լինի, դրա հետ որևէ կապ չկա։ Վերջում դիմում եմ օթյակում նստած գործընկերներից, եւ քանի որ եթեր է, նաեւ եթերով Հայաստանի լրագրողական համայնքին, սիրելի գործընկերներ, նախքին չեմ ասում, միշտ էլ գործընկեր եք, սիրելի գործընկերներ, Հայաստանում սկսել է արդեն տևական ժամանակ ձեր նկատմամբ տերոր, հարձակվում են, ազգային ժողովի ամբիոնից ամենավերջին բառերն են ասում, սրա դեմը չառնելու դեպքում նույն ձևի, ոնց որ դատարաններն են շրջափակում, նույն ձևի ձեր խմբագրությունները, օրինակներն էլ կան, մեկ, երկու անհանգստացնող հայտարարությունից բացի որևէ քայլի չեք դիմել, շարունակում եք նաև ոթյակում նստել, շարունակում եք խմբագրություններում լինել, բայց կտրուկ գործողությունների չեք դիմում, այսպես անհնար է շարունակել, դուք տերորի զոհ եք դառնում, տերորի զոհ է դառնում հասարակությունը, քանի որ 1, 2, 3 սպառնալիքից հետո, ես գիտեմ Հայաստանի լավագույն լրագրողներից մեկը, 3 տարի առաջ մի պա ասեց, էլ չեմ գրում, չեմ խոսում, որտեպ հոգեբանական այդ հանրային տերորի ազդեցության տակ մարդը մի պա որոշեց, որ ավելի լավ է չխոսեմ, ավելի լավ է չգրեմ, երեկել էստեղ հնչեց, չեմ ուզում արամասն անդրադառնալ, որպես ազգային ժողովի պատգամավոր դիմելու եմ միջազգային կառույցների, սա վտանգավոր ընթացք է մեր երկրում, մեր երկրում վտանգավոր ընթացք է, նաև քաղաքական մեծամասնությանն եմ դիմում, հիշեք, վաղը կարող է իշխանության չլնեք, հիշեք, վաղը իշխանության չլնելով դուք էլ կարող եք պաշտպանության կարիք ունենաք, հանուն բոլորի մի թույլ տվեք այդ տերորը, հանուն բոլորի մի թույլ տվեք այդ տերորը։ Միջազգ 3 ամսի 20-ն էր, Facebook-ը հիշեցրեց 2018 թվականի հունվարի 20-ին երկիր մեդիայի հյուրը Նիկոլ Փաշինյանն էր, թանկացումների դեմ ցույցից հետո, այն ժամանակ ոչ մեկը կմտածեր Նիկոլ Փաշինյանը իշխանության է լինելու, ոչ բան, բայց լրագրողական համայնք, դուք այսօր ուղղակի տերորի զոհ եք դառնում, չմբոստանաք դրա դեմ, հանուն մեր հասարակության շատ ավելի վատ է լինելու։ Շնորհակալ եմ։